Այս կյանքում շատ քիչ բան է հարկավոր, որպեսզի կարողանաս երեխաներին ուրախություն պարգևես հատկապես ամանորի շեմին։ Յուրաքանչյուր երեխայի համար նույնիսկ փոքրիկ նվերը, անկախ նրանից, թե դա ինչ նվեր է, միշտ սպասված է եւ ցանկալի։ Մասնավորապես այն երեխաների համար, ովքեր այդ ամենի կարիք ամենից շատ ունեն։ Նոյեմբերի 11-ին Թբիլիսիի Վիրահայերի միության կողմից քաղաքի Սուրբ Նինոյի անվան մանկատան երեխաների համար պատրաստվել էր ամանորյա նվերներ։ Ուզում եմ ասեմ, որ Վիրահայերի միության անունից այսօր ժամանել ենք Նինոց Մինդայի մանկատուն, երեխաների համար բերել ենք էլեկտրոտեխնիկա, մթերք ենք բերել, այն ինչի պետք ունեին։ Ուրախ եմ, որ այս որփատան ապրում են, բնակվում են ինչպես վրաց երեխաները, այնպես նաև հայ երեխաները։ Ուզում եմ Վիրահայերի միության անունից շնորհավորեմ երեխաների գալիք Սուրբ Ծնունդը եւ Նոր տարին, եւ ցանկանամ, որ առողջ լինեն եւ համոզված եմ, որ ամեն ինչի հասնելու են, նրանք ինչ նպատակներ ունեն, ամեն ինչ կիրականանա իրենց կյանքում, եւ ուզում եմ ասել, որ հետագայում էլ Վիրահայերի միությունը անպայման աջակցելու է այս մանկատանը։ Նվերները հիմնականում մթերքներ էին եւ էլեկտրոտեխնիկա։ Վիրահայերի միության կողմից պատրաստված անակնկալից երեխաները անչափ շոյված էին եւ մի յուրահատուկ ուրախություն կար նրանց աչքերում, որոնք խոսքերով չես կարող նկարագրել։ Այս ամենի համար նրանք հայտնեցին իրենց շնորհակալությունը եւ շնորհավորեցին բոլորի գալիք համանորը եւ Սուրբ Ծնունդը։ Տեդասամ շոնորած, թլացի պարունից ղած, ջեջիլ ղալեի տեղի դա միրանից ընթաց, միծա հայերի ծղալիա, մսիասում կապուրիա, սամշով լոր տարտալիա, սամշով լոսու արուլիա, շույլիս թույ շույլո դետա, դետիս թույ շույլ զեմետիա, սամշով լոսա թույս կարտոր կարծխա շույլի կավոմետիա, սամշով լոսա կարտոելուա, ամերի մերիս ռուլիադը, սամշով լոշույլո դետա, դետիս թույս կուլիս կուլիա. Չեմ ոլա մատո դետիկո, գլիեր մի խարխար գլիեր, շենստարի կե բասկավի կե արդամի խոնդե ողոտ, դա մասկա սապխուս մոգի պար, մոգ է պերե բիզլիե, մոգ է պերե, մոգարդմը են չել էպսա դայիր։ Չեն սա, չեն ամատանը միան է ստիտ մազլուբա սուղթի, ամս աչուկրեմ իս մատանիստույս դա, այս առավի այս են երյան ձալի են կարգի ադամիան է պիտա, այս աղմրդում են կարգատ համգոպն։ Դա ձալի են գագույ խարտա, ամս աչուկրեմ իս մատանիստույս։ Սակարդոլոս տեպշի, գագաչինա զենամ, սխարուլիս լեկսիս ադղեգր ձելո սենավ, մոյիմ խերատ խեմդիս, ու ձուել ես մատ ոմ մաշտլեկի չաչքերը բիսնապրալ է ձեպտոմա, խինվար է բիսկտուր, բծխինվար է բիսդնովա, ճագնար է բշիր մի ջոտիս նավարդովա, կապատ ուլի պարի պտազ է դաջան խեպա, դակարդ ուլի պարի պարձ է դաջան խեպա, ու ձուել ես մատ ոմ մատ խեմդիս մոյիմ խերը, ձի պեպուր սխանը կարս շրոգոր խելավ, սարկին է չգրդեմ ձերոգոս ձե մենուրոս, դավաս պլանուս ոտ ձերոգոր մոգզավուրոս, անու թարյան խանդ, ծիղի կոշկիս չուրդիլշի, դա կվիլի է պարուս ու պարուլի սիշի, ռոցաղամիս մթևլեպս, լխինի գավու մարդավ, դա սիզը մրեպշի ռոցա, թուլեմ ես աստու մարդավ, սա կարտոլոս ու տեպշի, կագա չինա ձենա, խմատա խավեր դեպիս, դա ղմեր տեպիս ենա։ Ես չու են թանիկն են ստումրեպի մոբզանե բուլեպի դա, սա չուքրեպի մոգույտան ես դա ամստույս դիտ մատլո բազգիղթիտ, սա չուքրեպի ստույս ձալի անկագվա խարից դա ամազմետի շեք ձենադետ։ Կավարջուվատ ստուբրեբը հակ ռոմեսաց մատլովա գիղթիտ ռոմ սաչուքրեմի մոգիտ այնդ ամիսատույս հակ։ Կազմակերպիշներին շնորհակալական խոսքեր հղեցին նաև մանկատան դաստիարակչուհիները, որ չներկայացնելով ոչ մի ազգային խտրականություն, ուշադրություն են դարձրել նաև Նինոց Մինդայի Սուրբ Նինոյի անվան մանկատան երեխաներին, ովքեր այսօր շատ են ուզում ուշադրության կարիք։ Ուղղեցի մատլովա ես հետի սաչուքրիսատույս ծալել արույցի ամրոգոր գամուխատո ես մատլովա եխլա, ծալեն մաղոպիլեպի վարդի միտրոցից է մոծղալեպա գայիղետ բավշապիսատվիս։ Ուրադգեպի թիսենի ուպրոգ մաղոպիլեպի արյան եչով են ադամենև զգան ուրադգված ուտոնացիցի արոմիտ մագի երես ետնը գաղաք էթոր, ուրադգմա գենգանաց ղվելած կան իրգրում ոպտագան ձալին սաչերու ես ուրադրաբա բավշապես բիմարդ, ամսատուս ուղմեսի մատլովը տկե։ Տերո դամճագրի արդերի, տիրի լիդիա ծեսիա, բեմջեր խոպին վար անդրեշի, մագրը մար դամի կունեսիա, մացալ է էրդի ավլեսո, խմալ կաչխաց Վիրահայերի միության նախագահ Նարեկ Բայանդուրյանը իր խոսքում նշեց, որ այսուհետ նմանատիպ աջակցությունը կրելու է իր շարունակական բնույթը Սուրբ Նինոյի մանկատանը։
Իսկ մանկատան երեխաները նվերները ստանալուց հետո հյուրերի համար պատրաստել էին միջոցառում, որտեղ ընդգրկված էր վրացական ժողովրդական երգերը եւ ասմունքները։ Սիրուն է դա որ պիրոբա, ավնեպ սխոցա մեր մեսուցա։